Վրաստան կատարած երկրորդ այցի շրջանակներում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը այցելեց նաև Թբիլիսիի Սուրբ Գևորգ առաջնորդանիս եկեղեցին։ Նախարարին դիմավորեց Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանը։ Նախարարը ծաղկե պսակ դրեց և ծաղիկներ խոնարհեց եկեղեցու բակում ամփոփված հայ զորավարների շիրիմներին։ Աստված օրհնի Հայոց բանակը, մեր երկու երկրները, մեր երկրների բարեկամությունը։ Շնորհակալ եմ Սերտազան, մենք իրոք վաղտավոր ժողով ենք, որ ունեցել են ազգային այնպիսի եկեղեցի, որ անհրաժեշտ տարերին կարողացել է իրավերսնի բացառիկ դերակատարում, պետականության բացակայության երկար տարերի ընթացքում վերցրել է իրա նաև պետական կառավարման մի շարք կարևոր գործառույթներ, հայկական համայնքները, անկախնայինս որտեղային բնակում, որ երկրի տիրապետության տակ էին, ազգային ինքնությունը պահպանելու, ազգային կրթությունը առաջ տանելու գործում ունեցել է բացառիկ դերակատարում։ Վրաստանի հայ համայնքի հետ զրույցը նախարարը շարունակեց Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնում։ Ինչ ենք ասում։ Բարև ձեզ։ Ապրեք։ Ո՞նց եք։ Վիգեն Սարգսյանը ընդհանուր գծերով ներկայացրեց երկրորդ այցի ընթացքում քննարկված թեմաները։ Մենք իրոք երկարական ժողովներ ենք, ինչպես ասում է Հայաստանի հոգևոր առաջնորդ թեմաների պատիվ են ունեցել ընդաբել, մենք երկու կղզյակներ ենք, երկու օազիսներ ենք, որտեղ մեր բոլոր առանցքային արժեքները և մեր բոլոր ընկալումները շատ խոր արմատներով այնպիսի տեղերում են ամրագրված, որտեղ ջնջել չի լինի։ Նախարարը պատասխանեց նաև վիրահայերի հարցերին։ Որոշ է տեղյակ ենք, որ շուտով ատվելու է Կարսախ Արկալակ երկաթգիծը և այդ տարածաշրջանը, այդ տարածքը, որտեղով ասում է երկաթգիծը պետք է հսկեն ադրբեջանական ուժերը։ Դա միջապես Հայաստանի հյուսիսային հատվածն է։ Արդյոք այդպեղ ինչ-որ վտանգ ներկայացվում է կամ դուք տեսնում եք նման ինչ-որ շնորհակալություն։ Ես չգիտեմ, թե ինչպես է լուծվելու հարցը, եթե ձեր ասացի պես ադրբեջանական ծառայություններ հատուկ պետք է իրականացնել նման ծառայություն, դա նշանակում է իրավական կարգավորում, դա նշանակում է որոշակի բազայի արտահայտություն երևի, դա նշանակում է նաև զենքի կրման և օգտագործման հետ կապված բազմանդի հարցեր, որոնք կարող են չափազանց խրթին լինել, ինչպես դուք հասկանում եք, որովհետև հատկապես Սամսկեր ճարտարապետայում հաշվի առնելով մեծ հայկական ազգաբնակչության արտահայտությունը, դա կարող է բազմաթիվ ծադրանքների և խնդիրների դարձնել։ Իսկ քանի որ նման ցանկացած ուժի նպատակը պետք է լինի անվտանգության մակարդակ բարձրացնելը, ոչ թե իջեցնելը, իմ համար գոնե զարմանալի կամ հարցական կլիներ, եթե նման որոշում կայացեր։ Բայց եթե դուք ասում եք, միգուցե ինչ-որ բան գիտեք, ես առիթը կօգտագործեմ անպայման իմ գործընկերներին նաև այդ հարցը։ Հանդիպման վերջում Հայաստանի պաշտպանական գերատեսչության ղեկավարը Գարեգին Նժդեհ մեդալով պարգևատրեց Ղարաբաղյան պատերազմի ազատամարտիկներ Թբիլիսաբնակ Ստանիսլավ Մանուկյանին, Արթուր Բեգլյանին և Հայարտուն կենտրոնի տնօրեն Լևոն Չիրիլյանին։ Սա գնահատանք է ոչ միայն ինձ, ես այդպես եմ ասում, այլ նաև մեր համայնքի այն մարդկանց հանդեպ է գնահատանք, որոնք իրենց մասնակցությունը բերեցին և ֆինանսապես, և իրենք գտնվեցին այդ օրերին այնտեղին, կարծում եմ ամբողջ մեր համայնքի գնահատանքն է, ես որպես ավելի սիմվոլիկ խորհրդանիշ եմ կրողնեմ այս մեդալին։ Այն տղաները, որոնք որ մասնակցել են Ղարաբաղի պայքարին, որ մենք մեր հանրապետության, մեր Հայաստանի հանրապետության կողմից մոռացված չենք և այս բարձր մեդալի համար մեծապատիվ խորին շնորհակալություն ուզում հայտնել անձամբ Վիգեն Սարգսյանին և բոլոր տղաների անունից, որոնք մեր ազատամարտիկների անունից, որոնք որ մասնակցել են, բոլորին ուզում եմ խորին շնորհակալություն, ես երախտապարտք եմ այն մարտիկներին, որոնք որ գտնվելով ուրիշ հանրապետություններում և այս դժվար մոմենտին մասնակցել են այս Ղարաբաղի ազատագրման պայքարին։ Հիշեցնենք, որ այցի առաջին օրը նախարարը հանդիպել է Վրաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, այդ թվում վարչապետ Կվիրիկաշվիլի, իր վրաց գործընկեր Լևան Իզորյայի, ինչպես նաև համայն վրաց պատրիարք Իլյա Եկրորդի հետ։
Նշված բոլոր հանդիպումները լրատվամիջոցների համար փակ էին։